այս օրվա այս իշխանության դիմագիծը, էությունը եւ նաեւ քաղաքականությունը։ Այս քաղաքականությունը իհարկե մեր կողմից մերժվում է։ Այս քաղաքականության վերաբերյալ մենք ներկայացրել ենք բազմաթիվ, այսինքն տեղատարափ բողոքներ այս քաղաքականության հետ համաձայն չլինելու համար, եւ այս տեղատարափ բողոքները վերջի վերջո թակելու են մեր Սրբուհի Գալյանի դուռը։ Եւ այս այն ապօրինի հարստացման, բռնագանձման հայցերով ապագայում դիմելու ենք դատարաններ եւ ձեզանից բռնագանձելու են այդ ձեր 200 հազարանոց այդ ձեր բնակարանը, որը դուք ըստ էության ոչ թե ձեռք եք բերել քրտինքով, աշխատավարձով, այլ այլ մեթոդներով եք ձեռք բերել։ Ես այդ կարծիք